աբովյանքի կահյում դեպս աշխատակազմի ներկայացուցիչներին խնդրել են որպեսզի այցելության գնան այնտեղ էլ որոշակի պահպան պայմանների եւ այլնի հետ կապված խնդիրներ փորձել ենք լուծում տալ շատ արագ օպերատիվ հիմնականում խցային պայմանների հետ կապված խնդիրներ են եղել որին փորձել ենք լուծում տալ եւ կարծես թե շաբաթվա սկզբին այդ խնդիրը լուծում է ստացել այսպես անենք էլի քանի որ մեր առանձնացրույցները խորհրդապահական բնույթ ունեն քանի որ ես չունեմ քաղաքացի համաձայնություն խնդրի վերաբերյալ նորից եմ ասում ընդհանրապես խցային պայմանների հետ կապված ընդհանուր խնդիրներ այսինքն ոչ թե կոնկրետ անձին վերաբերելի խնդիր այլ խցային պայմանների հետ կապված խնդիր, որը բոլորին է վերաբերելի, դա փորձել ենք լուծել։ Մեր քրեակատարողական հիմնարկները բոլորս էլ գիտենք, որ ունեն չափանիշների տեսանկյունից կատարելագործման կարիք, եւ դա վերաբերում է ոչ թե կոնկրետ քաղաքացիների հետ կապված խնդիրների, այլ իրենք որպես այդպիսին միջազգային չափանիշներին համապատասխանելիության լուրջ կարիք ունեն։ Մանասյան կներեք եւ ձեր հաղորդագրությունը, որը տարածել էիք լեզվաբաններից սկսած միջև շարքային քաղաքացիներ ընթերցում են եւ չեն հասկանում թե ինչի մասին է եւ նույնիսկ լեզվաբան ազատության եթերում ասել էր որ կարելի էր դա ավելի հասկանալի եւ քիչ բարերով կազմել ինչու է այդպես քաղաքացիների համար ոչ ընկալելի հաղորդակցություններ տարած Շնորհակալ եմ, ըստեյության հաղորդակցությունը առաջին հերթին պետական իրավասում արմիններին է ուղված եղել եւ նաեւ հանրային քաղաքական գործիչներին, հանրային պաշտոնատար անձանց, որոնք կարծում եմ հստակ ընկալել են հաղորդակցության հիմնական համատեքստը։ Նաեւ վերլուծություններ անելիս եւ քննադատելիս եւս կարծում եմ պետք է էթիկայի կանոնները լրջորեն պահպանել, հատկապես եթե խնդիրը մարդու իրավունքների պաշտպանության հարցերին է վերաբերում, ինչ վերաբերում է հաղորդակցությանը, հիմնական համատեքստը կամ հաղորդագրությունները, որոնք եղել են համատեքստում, ես փորձեմ հիմա էլ ուղղակի ասել, թեպետ նորից ասեմ, ես խոսել եմ մասնագետների հետ, ըստ էության հաղորդագրությունը իրավասում արմինների համար էլ հասկանալի է եղել։ Առաջին հանգամանքը այն է, որ պետական մարմինների կողմից, հանրային պաշտոն զբաղեցնող անձանց կողմից ըստ էության պետք է թե խոսքը կառուցելիս, թե մնացած գործելա վարքագիծը կառուցելիս, հստակորեն պահպանվի անձի անմեղության կանխաբարկածը, դրա հետ կապված չպետք է թե խոսույթի, թե նաև վարքագծի տեսանկյունից մտահոգություններ առաջանան։ Երկրորդ կարևոր հանգամանքը այն է, որ հաշվի առնելով գործի հետ կապված հանրային մեծ հետաքրքրությունը եւ նաեւ հարցի շատ մեծ գայունությունը, պետք է իրավասում մարմինները կարողանան շատ հստակ, այսպես հաղորդակցություն վարել հանրային, որպեսզի հանրությունն էլ պատշաճ տեղեկատվություն ունենա գործի որոշում կայացված որոշումների հիմքերի վերաբերյալ, բնականաբար պահպանելով օրենքով սահմանված սահմանափակումները, եւ այստեղ կարևոր է հեն հանգամանքը, որ կալանքի հետ կապված հարցին ես անձամբ ինչու չեմ կարող շատ ավելի խոր անդրադառնալ, որովհետեւ ես օրենքով հստակ արգելք ունեմ դատարանների գործնեությանը միջամտելու առնչությամբ եւ քանի որ այս պարագայում դատարանի գործնեության հետ մենք գործ ունենք, հիմնական իմ հաղորդագրությունը այն է եղել, որ այն չափանիշները, որոնք կալանքի համար են անհրաժեշտ, պետք է խստորեն պահպանվեն ամբողջ գործընթացի շրջանակներում, եւ երկրորդ կարևոր հանգամանքը, որ շատ ավելի մեծ առումով այս ընթացքում նկատելի է, անընդհատ հանրային քաղաքական գործիչների կողմից տարածվում է նաև ատելության խոսք այս համատեքստում, որը անընդունելի է, հետևաբար հանրային բևեռացումը պետք է փորձանեն ընդհանրապես բացառել, նշված գործիչները, որովհետև դա միջազգային չափանիշների տեսանկյունից էլ է կարևոր, եւ նաև պետք է փորձանեն հակազդել այդ ատելության խոսքին, ու նաև շատ կարևոր է, ես մի անգամ էլ շեշտեմ, ինքս էլ անընդհատ շփվում եմ հարազատների հետ, գտնվելու վայրան անհայտի ծառայողների զոհված ծառայողների, իրականում շատ-շատ կարևոր է, որպեսզի պետությունը ունենա հստակ ծրագրեր նրանց կոնկրետ աջակցության, ոչ միայն նյութական, այլ նաև հոգեբանական աջակցության տեսակներ ցույց տալու համար։ Տիկի Մանասյան, այսպեսի մի հարց է, կոչովել են դիմել դատախազին, որ կիրառի իր լիազորությունների շրջանակում այդ գործակազմը եւ խափանամիջոց փոխի, դուք որպես մարդու իրավունքների պաշտպան ու նաեւ կին, որը տեսնում է, որ զովացի մայրը կին է կալանավորված, արդյոք պատասխան եք դիմել դատախազին եւ հորդորով, չգիտեմ, գուցե ինչ որ իրավական դատակարգով, եթե նման հնարավորություն կա, դիմեք առաջարկեք, որ ինքը օգտագործի իր լիազորությունը եւ փոխի խափանամիջոցը։
ես փորձել եմ իմ ունեցած գործիքակազմի շրջանակներում պարզապես ճիշտ հաղորդակցություն վարեմ նաև պետական իրավասում արմինների հետ այս գործի հետ կապված, կոնկրետ գլխավոր դատախազությանը ես ներկայացրել եմ նշված անձանց մտահոգությունները եւ միանգամից ասեմ, որ ոչ թե ներկայացրել ենք ուղղակի իրենց բարերով գրելով, այլ նաև իրավական ձևակերպում ենք տպել այդ ամենին, իրավասում արմիններին ուղարկվել է այդ ամենը, որպեսզի կարողանան նաև իրենց կողմից իրենց լիազորությունների իրականացման շրջանակներում հաշվի առնեն այդ հանգամանքները, բայց նորից եմ ասում, ավելին միջամտության հնարավորություն, ես ինքս որպես մարդու իրավունքների պաշտպան այս փուլում չունեմ։ Հանավոր գոնե կոչ կարող եք անել, հաշվի առնելով նաև ձեր մտերիմ հարաբերությունների տիկին դատախազի հետ, կարող եք նաև այդ կոնտեքստում էլ նրա այդ շփումներում ասել, որ հատկապես որ նա, չգիտեմ, քրեական հանցագործ չի, ռեցիդիվիստ չի, չգիտեմ, հերո բոլորից մարդասպանության համար չի բանել, քրեական գործ է, որը որ հարուցվել է Աշոտ Փաշինյանի բողոքի հիման վրա, եթե ճիշտ է Նիկոլ Փաշինյանը ասած իր որդուն չի հորդորել բողոքի այդ վերցնի, բայց դուք գոնե այսպես կանացի սոլիդարությունից ելնելով կարող եք գոնե այսպես կանանցով փորձել ես հարցել ուծել, օրինակ, եւ նաեւ ընդառաջ գնալ հանրային ցանկություններին ու պահանջներին։ Ես մի անգամ էլ կգնեմ, որ թե իրավական, թե մարդկային բոլոր հանգամանքները հաշվի առնելով փորձել եմ գործի դնել այն բոլոր հնարավոր գործիքակազմերը, որոնք այս գործընթացի շրջանակներում հնարավոր են։ Այդ ամենի վերաբերյալ խոսեցի, հիմա երկրորդ անգամ նույն նման քրեական գործի շրջանակում կնոջը կալանքի տակ պահելը կարծում եք արդարացած է, թե ոչ, ի վերջո սա էլ պետք է ողջամտություն ունենա, կարելի է խափանը միջոցի այլ տեսակ իրար նորից ասացի, իրականում իմ հնարավորությունների շրջանակը այս փուլում հետևալն է, այո, արձանագրել, որ կալանքը կարող է բացառիկ դեպքերում կիրառվել, խնդրել, որպեսզի այս հանգամանքը մի անգամ էլ հաշվի առնվի հետագա բողոքարկման եւ այլ գործընթացների շրջանակներում, եւ նաեւ խնդրել իրավասում արմինից, դա հաղորդագրությունից էլ ակնհայտ երևում, ավելին ասեմ, իմ բոլոր հարցազրույցները, որոնք տվել եմ այս հարցի հետ կապված, դրան եմ վերաբերելի եղել, եւ նաեւ խնդրել իրավասում արմիններին հնարավորինս տեղեկատվություն փոխանցել, որովհետեւ ի վերջո այս գործը այո երկու կարևոր կոմպոնենտ ունի, թե իրավական, որը իրոք չենք կարող մենք մոռանալ, եւ թե նաեւ մարդկային։ Դատախազի հետ խոսել եք, այսինքն կոնկրետ ինչ է դրոցել հետաքրքրել։ Նորից եմ ասում, այս հարցի վերաբերյալ հիմնական ասելիքը, թե այս փուլում, մինչ այս հարցերին պատասխանելիս, թե հանրային հաղորդակցության շրջանակներում ես արդեն ներկայացրել եմ։